Հիմա խոսքը պիտի փոխանցեմ Լիլիան Դարոնյանին եւ Լիլիթ Սիմոնյանին, որովհետեւ այդ նամակը, որը գրված է այստեղ ֆրանսերենով, գարտան եւ մենք մեր մեկնաբանությունները դակ այդ ասված անհետեթությունների մասին մեղմ ասած։ Yes, Franceren Biligartam, je vais lire en français le texte et Lilith va le lire en arménien. Et ensuite, nous souhaitons que vous commentiez ce texte. On va le lire morceau par morceau, on va s'arrêter. Et ce serait bien que les commentaires soient collectifs, qui viennent de ce collectif ici. Moi, je vais juste avoir ces fameux rendez-vous qui vont commencer demain. Donc c'est le rendez-vous de comment dire, Poutine, donc qui va se rendre en Azerbaïdjan, qui va se rendre rencontrer Aliyev et les représentants de l'Iran le 8, donc demain lundi. Mardi, donc Erdogan, ce cher Erdogan, va se rendre à Saint-Pétersbourg pour rencontrer Poutine. Et donc, mercredi, donc Serge Sarkisian va se rendre auprès de Poutine pour voir ce qu'ils ont décidé pour nous. Je crois qu'on a rarement vécu une telle situation, d'une telle gravité. Moi, je pense que maintenant, il est temps que le Haut-Karabakh fasse maintenant partie de l'Arménie. Je crois que ce serait la réponse à donner. Il n'y a pas d'autre réponse. Je vois absolument pas d'autre réponse que d'intégrer le Haut-Karabakh à l'Arménie. Voilà ce qui me traverse l'esprit en ce moment. Donc on va revenir à cette lettre que le CCAF, avec ses deux coprésidents, ainsi que le bureau national, il y a aussi le bureau national, donc adresse au président Serge Sarkisian. On va lire là le premier paragraphe et ensuite on va vous inviter pour des commentaires. Monsieur le Président de la République, le CCAF a suivi avec inquiétude les événements violents qui ont durement secoué le pays, plongeant dans le deuil deux familles de policiers auxquelles nous présentons nos condoléances, provoquant de nombreux blessés parmi les forces de l'ordre et les manifestants et débouchant sur de nombreuses arrestations. Բայց միտքը սա է, Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի ազգային գրասենյակի նամակը Սերժ Սարգսյանին կամ կենտրոնական գրասենյակի։ Պարոն Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան, Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհուրդը մտահոգությամբ հետևում էր այն բռնի իրադարձությունները, որ ցնցեցին երկիրը եւ որի արդյունքը եղավ երկու ոստիկանի մահը եւ բազմաթիվ այլ բռնարարքներ, որ եղան ոստիկանության եւ ցուցարարների դեմ հանգեցնելով ձերբակալությունների։ Մեր ցավակցություններն ենք հայտնում զոհված ոստիկանների առիթով։ Maintenant, s'il y a des commentaires, ou alors nous, on a des commentaires déjà, peut-être on va les dire, j'ai remarqué que tout au long de la lettre, à aucun moment, le nom de Sasna Zerel n'est évoqué. On n'en parle pas comme s'il n'avait pas existé, ni la nature de leur lutte. Leur action est évacuée de l'ensemble de cette lettre adressée au président. Le CCAF n'a de regret que pour les deux policiers morts, donc pour lesquels il exprime ses condoléances, pas pour les blessés, ni les personnes arrêtées, ni il ne regrette la répression. Il met dos à dos le nombre de blessés parmi les policiers et les manifestants, ce qui est complètement, je veux dire, qui n'a rien à voir avec la réalité. Ուրեմն ես ևս միանալով Լիվյանի մտքին, բացարձակապես համաձայն լինելով, պետք է համենայն դեպս նշեմ առաջին կեղծիքը, որով սկսում է CCAF կոչվող այս կազմակերպությունը։ Առաջին կեղծիքն այն է, որ երբ դիմում են պարոն նախագահ Սերժ Սարգսյանին Հայաստանի Հանրապետության, պետք է դիմել ոչ թե պարոն Հայաստանի Հանրապետության նախագահ, այլ պարոն փաստական կամ դե ֆակտո նախագահ, որովհետև կեղծիքը սկսում է հենց այստեղից։
Սերժ Սարգսյանը բոլորովին էլ Հայաստանի Հանրապետության նախագահ չէ։ Երկրորդ խնդիրը ես էլ նկատեցի այն բացարձակ անհետեցության վրա, որ երբեք նամակի մեջ չի հիշատակվում, նույնիսկ նշվում Սասնա Ծռերի անունը, մինչդեռ խորին ուրեմն ցավակցություններ են հայտնում ոստիկանների մահվան առիթով, որոնք այն դեպքում, երբ այդ երկու ոստիկանի մահն էլ վերջինը հատկապես եւ պարոն Սակունցը մեզ լուսաբանեց այդ առումով, դիպուկահարի կողմից զոհված ոստիկանի ուրեմն մեղքը փորձում են գցել բացարձակապես անմեղ մարդկանց վրա, այդ մարդկանց անունները նույնիսկ չտալով։ Այսինքն սա նշանակում է, որ իշխանությունը ուզուրպացրած, այդ իշխանությունը նվաճած հրոսակախումբը բազմաթիվ մարդկանց դեմ բռնություններ է գործադրում եւ ՍՍԱՖ-ի միակ խնդիրը մնում է զոհված ոստիկանների ցավակցություն հայտնել, այն դեպքում, երբ գիտենք նաեւ, որ երիտասարդներից մեկը աչքն է կորցրել, երբ տեսանք, թե ինչպես են սոսկալի շինանյութերով ոստիկանական ուրեմն այդ խմբերի մեջ ներքաշված քաղաքացիական հագուստներով կագեբեական չեկիստները մարդկանց շինանյութերով կոտորում, Անդրեաս Ղուկասյանի ծնկները ջարդելով ուրեմն արնաշաղաղ անում եւ այստեղ հանկարծ բանից պարզվում է, որ ընդամենը 2 ոստիկան է զոհվել, բոլորովին էլ Սասնա եւ այո, եւ Քաջիկ Գրիգորյանի ողջակիզման խնդիրը բացարձակապես մնում է ուրեմն աննկատելի ՍՍԱՖ-ի ղեկավարների կողմից։ Il n'est pas dans notre vocation de nous ingérer. Alors, je continue la lettre. Il n'est pas dans notre vocation de nous ingérer dans les affaires intérieures de l'Arménie et encore moins de prendre parti. Moi, j'arrête là. Voilà, moi aussi, c'est bizarre parce que Déjà, Donc, ils affichent là leur neutralité. Ils soutiennent l'État, même si c'est une dictature. Ils rassurent Serge Sarkissian en disant qu'ils ne sont que des patriotes, ce qui est une vision très restrictive du patriotisme. ça, j'ai vu aussi la Ouais. suite. Vas-y. ինչ են գրում են մեր բնույթի մեջ չկա Հայաստանի ներքին գործերին միջամտելու հատկություն կամ առավել ևս զորակցել որևէ կողմին։ Որպես միասնական կառույց մենք մեր մեջ ընդգրկում ենք բազմաթիվ հետաքրքրություններ ունեցող լայն շրջանակ, որի միակ կեցվածքը Հայաստանի նկատմամբ հայրենասիրականն է։ Մենք աշխատում ենք մեր հնարավորությունների սահմանում օգնել ժողովրդին, պետությանը, երկրի սահմանադրությանը եւ ազգին։ Հերթական մի սուտ, որովհետեւ սա այն թույլատրելի սուտն է, որ սրանք գիտակցորեն եւ անընդհատ գործում են պետականությունը, պետությունն ու իշխանությունը գիտակցորեն ծրագրված իրար հետ ուրեմն շփոթելով, տպավորություն թողնելով, թե իշխանությանը քննադատելիս դու քննադատում ես պետականությունը կամ երկիրը կամ հայրենիքը։ Իրենց ուրեմն անվանում են հայրենասերներ, որոնց տեսակին մենք շատ լավ ծանոթ ենք, որովհետև գիտենք, որ Ապիկարի Սերիկայի վերջին հանգրվանը հայրենասիրությունն է, սրանք հենց այս լոզունգով էլ առաջնորդվում են, սրանք շարունակաբար գծում են իշխանությանը եւ փորձում են ներշնչել մեզ Թուրքի մեջ ապրողներից, թե իրենց ապազգային վարքագիծը հայրենասիրությունն է։ Ինչ վերաբերում է Հայաստանի ներքին գործերին չմիջամտելու սրանք մյուս ստին, ապա իհարկե սրանք միջամտում են եւ իհարկե զորակցում են իրենց փայփայող, իրենց հետ ազգային գանձարանի գողոնը բաժանող, իրենց կուսակիցներին նախարարական պաշտոններին նշանակող, որովհետև գաղտնիք չէ, որ դաշնակցության ուրեմն հայկական գրասենյակից գործիչները այսօր արդեն նախարարներ են այս իշխանությունների հետ եւ միշտ փորձել են ունենալ եւ ունեցել են նախարարական պորտֆելներ եւ այսպես շարունակ, ասելով որ մեր միակ կեցվածքը Հայաստանի նկատմամբ հայրենասիրական է եւ իբրև թե աշխատում են հայրենիքը ամրացնելու հարցում մենք նաեւ շատ անգամներ, բազմաթիվ անգամներ խոսել ենք 30-ամյա այն հանգանակությունների մասին, որ կազմակերպում են այս կառույցները, մենք շատ լավ գիտենք, որ դրանք բոլորովին չեն հասնում ժողովրդին, իրենք ուզում են ուրեմն համոզել, որ իրենք օգնում են ժողովրդին։ On continue la lecture. L'indépendance de l'Arménie, sa libération de la dictature soviétique ont été vécues avec espoir et enthousiasme par l'ensemble du monde arménien, en particulier en France.
Et c'est au nom de ces sentiments que nous souhaitions, non seulement ces sentiments, c'est-à-dire l'espoir et l'enthousiasme, et c'est au nom de ces sentiments que nous souhaitions non seulement vous faire part de nos préoccupations par rapport à la situation actuelle, mais également vous proposer notre contribution afin d'aider, si possible, le pays à sortir de cette situation difficile, à renouer les fils du dialogue, à retrouver les chemins de la confiance et de l'unité. Donc, il est intéressant de noter on parle d'une dictature, mais ce n'est pas de la dictature actuelle, il est question de la dictature soviétique. Donc là, ils effectuent un déplacement. Et disent-ils, ils ont salué donc cette fin de la dictature soviétique avec espoir et enthousiasme. Et c'est au nom de ces sentiments, de ces beaux sentiments, l'espoir et l'enthousiasme, qu'ils proposent leur service à Serge Sarkissian. Ուրեմն Հայաստանի անկախությունն ու սովետական բռնատիրությունից ազատագրելու հանգամանքը աշխարհի բոլոր հայերի մեջ հույս եւ խանդավառություն ծնեց եւ մասնավորապես Ֆրանսիայի հայության մեջ եւ միայն այս զգացումներով է որ մենք մեր անհանգստությունն ենք արտահայտում միևնույն ժամանակ առաջարկելով ձեզ մեր զորակցությունն ու մասնակցությունը ստեղծված իրավիճակի մեջ օգնելով երկրին այս ճգնաժամային կացությունից դուրս գալու համար ստեղծենք բանակցությունների հնարավորություն վերականգնելու համար փոխվստահության եւ միասնականության նախապայման։ Բացարձակ շուտ, բացարձակ կեղծիք, որովհետեւ Լիլանը իրավացիորեն նշում է, որ սրանք չգիտես ինչու կենտրոնացած են սովետական բռնատիրության վրա, բոլորովին չնշելով, որ այդ բռնատիրության նեոսովետական կերպը շարունակում է այսօր, որ Հայաստանը մնում է ռուսական ուրեմն կայսրության, խոշոր կայսրության գաղութ, եւ այդ կայսրությունն էլ սկսել է իր նոր հողահավաքը, սրանք նաեւ խոսում են ինչ-որ միասնականության մասին, բնականաբար իրենց նույնացնելով իշխանություններին, որովհետեւ մեկ վայրկյան անգամ եւ մեկ տող եւ մեկ բառ անգամ չկա, ուր հասկանալի լինի, որ իրենք աջակցում են ժողովրդին։ Il nous semble que l'État pourrait tirer profit de la situation d'une organisation comme la nôtre, qui dispose à la fois du privilège de la distance et de celui de l'indépendance par rapport aux forces en présence. Alors c'est intéressant ça, que la distance donc, et l'indépendance par rapport aux forces en présence. Je crois que Serge Sarkissian serait très étonné parce que l'un des co-signataires est un des chefs de file du Tashnat Sutun, de la FRA, et donc la FRA fait partie de la coalition au pouvoir, donc c'est une drôle d'indépendance. Սրանք շարունակում են նամակը գրելով, մեր կարծիքով պետությունը կարող է մեր կազմակերպությունից օգուտ քաղել, որովհետև մենք մի կողմից հեռու ենք եւ մյուս կողմից էլ Հայաստանի մեջ գտնվող ուժերից անկախ լինելու առավելություն ունենք։ Երկու հանգամանք, որ մեր նկատմամբ կարող են վստահություն ներշնչել։ Իմ կարծիքով այս երկու հանգամանքը հենց անվստահության ուրեմն բնույթն է, որովհետև իհարկե եթե մի իշխանության հետ մի կուսակցություն կոալիցիայի իսկ Հայաստանի դեպքում կոլաբորացիոնի, որովհետև ռեժիմի հետ կոալիցիայի մեջ չես մտնում, մտնում ես բռնարարքների մեջ, ուրեմն իր հետ համախոհության եւ միասնականության մեջ դառնում է կոլաբորացիոն, այսպիսի կեցված կունենալիս անհնարին է սա որակավորել որպես լերվից, իբրև թե ողջախոհ, իբրև թե այսպես օբյեկտիվ անաչառ գնահատական եւ խնդիրը լուծող արբիտրաժի դեր ստանձնել, եթե դու նրանց հետ մասնակցում ես երկիրը հարստահարելու։ Deux facteurs susceptibles de favoriser Alors, donc, deux facteurs susceptibles de favoriser les conditions de la confiance, en particulier, alors là, ça, attention, hein, accrochez vos ceintures, deux facteurs
facteurs susceptibles de favoriser les conditions de la confiance, en particulier dans le domaine des élections, qui sont de manière endémique source de discussion, voire de contestation et donc de désordre. Donc ils veulent intervenir dans le domaine des élections, les gens de CCAF. À ce titre, nous nous sommes réjouis de l'accord soutenu par l'Union européenne, auquel sont parvenus les partis politiques de la majorité comme de l'opposition, et qui vise, dans la perspective des prochaines législatives, à reconstituer le corps électoral, notamment à travers la distribution de nouvelles cartes d'identité. Je vais continuer peut-être pour qu'ensuite... Donc cette échéance politique majeure. Alors vous voyez bien qu'il y a un déplacement. On n'a absolument pas parlé des Sas-Nazaret. On voit maintenant l'avenir, et l'avenir le plus proche qui arrive, ce sont les élections. Ne nous occupons pas de tout ce qui est arrivé, ne nous occupons pas de la répression, ne nous occupons pas des personnes emprisonnées, ne nous occupons pas des blessés. Non, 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 ce sont les élections qui arrivent, et c'est très très important. C'est très important, pourquoi ? Parce que c'est important aussi parce que, attention, attention, la diaspora, et en particulier la diaspora française, va s'occuper de ces élections elle aussi. Alors, je continue. Cette échéance politique majeure donc représente à nos yeux une chance pour le pays de repartir sur des bases saines. On a vu comment les autres élections étaient une chance pour le pays de repartir sur les bases saines, dans le cadre du système parlementaire que vous avez initié. Et il pourrait être envisageable que le CCAF apporte sa quote-part à ce processus en ajoutant ses forces à celles de l'Union européenne ou de la CEI, avec l'envoi d'un certain nombre d'observateurs de la communauté arménienne de France. Il nous paraît qu'une mesure de ce type, dont il faudra bien sûr définir les modalités, pourrait avoir le triple intérêt, attention, il y a 3 intérêts, il n'y en a pas qu'un seul, de renforcer la sécurisation du scrutin, de conforter la confiance dans l'élection et de rapprocher la diaspora de l'Arménie. Bien. Eh bien, je pense que Serge Sarkisyan va être surpris de cette annonce de neutralité déjà, puisqu'il en a déjà tiré profit. Et puis, donc ça on en a déjà parlé, on a parlé que la FRA en Arménie fait partie de la coalition et que l'un des co-présidents du CCAF est l'un des chefs de file de la FRA. Quelle neutralité! Ensuite, la distance, la soi-disant indépendance du CCAF favoriserait la confiance. Le CCAF veut intervenir non pas parce que les élections sont truquées, non, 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 mais parce que les protestations contre ces trucages provoquent du désordre. Ah ben, ils ne veulent pas de désordre. Comme si on ne pouvait pas trouver des observateurs en Arménie aussi. Des Arméniens de France vont aller être observateurs en Arménie, comme s'il n'y avait pas des gens capables d'être observateurs des élections en Arménie. Et en plus, ces Arméniens de France, qu'est-ce qu'ils connaissent de la société arménienne? Comment peuvent-ils intervenir sur une société qu'ils ne connaissent pas? Et ça, ils rappellent ça, ils disent ça que c'est un rapprochement, alors qu'au contraire, ça témoigne d'un éloignement, d'une non-connaissance de la société arménienne. Ainsi, le CCAF cherche à déplacer l'attention des membres de la diaspora sur les élections législatives à venir, qui pourraient être, selon lui, honnêtes grâce à la participation de ces Arméniens de France. Voilà ce que j'avais dit tout à l'heure, qui ne connaissent rien à la société arménienne et qui l'aura compromis dans cette affaire, parce qu'ils vont compromettre les Arméniens qui participeront à cette farce, ils vont les compromettre dans cette histoire. Car personne en Arménie ne doute des résultats des élections, elles seront truquées comme d'habitude. Ուրեմն ինչ են ասում CCAF-ի, ուրեմն Մուրադ Փափազյանը եւ Արադ Հորանյանը։ Ես խնդրում եմ լրություն եթե կարելի։ Շարունակում են։ Մասնավորապես ուրեմն ասում են երկու հանգամանք, որ մեր նկատմամբ կարող են վստահություններ շնչել, մասնավորապես ընտրությունների ոլորտը, որ Հայաստանում դարձել են վիճաբանությունների առիթ, նույնիսկ առարկությունների աղբյուր, այսպիսով դառնալով խառնաշփոթություն։ Այս առումով մենք միանում ենք Եվրոպական միության հետ համաձայնության անկետին, ըստ որի մեծամասնություն կազմող քաղաքական կուսակցություններն ու ընդդիմադիր կուսակցությունները
Առաջիկա օրենսդիր իշխանությունների ընտրություններին ստեղծել են ընտրական մարմին, հատկապես ինքնությունը հաստատող նոր փաստաթղթերի գոյությամբ։ Այս խոշոր քաղաքական իրադարձությունը մեր կարծիքով երկրի համար հնարավորություն կտա առողջ հիմքերի վրա ստեղծել խորհրդարանական այն համակարգը, որ նախաձեռնել եք։ Հնարավոր է, որ մեր կազմակերպությունը իր ներդրումներն ունենա եւ իր ուժերը միավորի Եվրոպական միության ու միջազգային փոխհարաբերությունների կենտրոնի հետ ուղարկելով դիտորդներ Ֆրանսիայի մեջ հայկական համայնքի կողմից ներկայացուցիչներից կազմված, մեր կարծիքով այս կարգի միջոցառումները, որ իհարկե պահանջում են վերջնական պայմանավորվածություններ, կարող են եռակի օգուտ տալ ուժեղացնելով ազնիվ քվեարկության ապահովությունը, ամրացնել ընտրությունների նկատմամբ վստահությունը եւ սփյուռքը ներծեսնել այս ծայրից ծայր այս հատվածը բացարձակ առևտուր է իշխանությունների հետ նախընտրական շրջանին։ Առևտուր են անում այն իշխանության հետ, որի աբորինի լինելը սակայն ենթագիտակցորեն հավանաբար ընդունում են, որովհետև այնուամենայնիվ խոսում են, որ անվստահություն կա իշխանական, ընտրական, քաղաքական ընտրությունների նկատմամբ եւ իրենց կարծիքով ուրեմն այս խնդիրը լուծելու միակ օպտիմալ արդյունավետ ձևը այն է, ինչպես օրինակ որոշել է Մեծն Սերժ Սարգսյանը, որովհետև ամբողջ ընթացքում նկատելի է սոսկալի խորը հարգանք մեծ քաղաքական գործիչ Սերժ Սարգսյանի նկատմամբ, եւ այդ մեծ քաղաքական ազգային գործիչը որոշել է փոխել ինքնությունը հաստատող լեգալ դիդանտիտե ասվածը, որը բանից պարզվում է բոլորովին անաչառ ընտրությունների հասցնելու Հայաստանը։ Սրան գումարած պատրաստվում են Սփյուռքի ներկայացուցիչներ ուղարկել որպես դիտորդներ եւ մենք բոլորս շատ լավ գիտենք, որ այդ դիտորդները մեզանից որևիցե մեկը չի լինելու այդ ցուցակի մեջ։ Դրանք լինելու են իրենց ներդրումն է, իրենց մասնակիցները, իրենց կուսակիցները, իշխանությունների հետ կոալիցիայի մեջ մտած էֆերադաշնակցությունը, ինչպես որ միշտ եղել է, մեկ ուրիշ հանգամանք, սրանք նաև մոռանում են, եւ ես ուզում եմ անպայման այս մասին հիշեցնել, որ անցյալ նախագահական ընտրությունների ժամանակ, երբ իրենց կողմից իրենց բարեկամ, իրենց լավագույն հայությունը սիրող, իրենցից ավելի հայրենասեր Ղոնեգուկեն գնաց Հայաստան, որ Եվրոպայի կողմից որպես դիտորդ, վերադառնալուց հետո եզրակացություն ներկայացրեց պաշտոնական, ասելով, որ ընտրությունները կայացել են բացարձակ օրինական պայմանների մեջ, իդեպ Հարությանը բավականին հասանելի աղբյուրներից նաև ես վերջերս տեղեկացա, որ Ղոնեգուկեն, որ միշտ ուրեմն կատարել է էթերադաշնակցության ցուցմունքները այստեղ, որտեղ իրենք այստեղ ունեն տեղական իրենց ծաղրացուները, նա նույնիսկ որևիցե քվեարկության Ղարաբաղի կամ Հայաստանի օգտին չի մասնակցել, լինելով Եվրոպայի կողմից, Եվրոպական միության եւ Ֆրանսիայի դեպուտատ երեսփոխան։ Սա պարզապես փակագծի մեջ, որպեսզի միշտ նկատի ունենաք, որ հենց որ ձեզ հետ խոսում են էթերադաշնակցությունից կամ CCR-ից ասելով, այսինչին տվեք ձեր ձայնը, որովհետեւ նա հայերին շատ է սիրում, հաստատ իմացեք, որ այդ ինչը ծառայում է Հայաստանում իշխանություններին եւ այստեղ իրենց։ Oui. Bon, on va terminer la lecture. Par ailleurs, toujours soucieux de l'apaisement et de l'unité nationale, nous ne pouvons, face à la violence qui a ensanglanté le pays, qu'appeler toutes les parties à la raison, à la retenue. Il nous paraît cependant que dans ce domaine du civisme, du respect, de la Constitution et de la loi, il appartient d'abord au gouvernement de donner l'exemple en assurant ses fonctions régaliennes par rapport à l'ordre et à la sécurité, mais en étant aussi le garant des libertés, ce qui implique naturellement de traquer toutes les injustices, les brutalités policières, de ne permettre aucune arrestation abusive et de faire respecter l'état de droit. Dans ce cadre, comment ne pas être choqué par la décision d'un juge de placer en détention le militant de la cause arménienne Alek Yenikomchian, dont la situation physique est d'évidence incompatible avec cette mesure.
La libération de cet Arménien venu de la diaspora, assortie au besoin d'un contrôle judiciaire si l'enquête le nécessite, là j'insiste, c'est marqué assortie au besoin d'un contrôle judiciaire. C'est-à-dire que le CCAF demande, serait d'accord qu'il y ait un contrôle judiciaire pour Alek Henikomichian. Il ne demande pas la libération complète d'Alek. Donc ce serait plus conforme aux valeurs. Donc cette libération serait plus conforme aux valeurs humanistes de l'Arménie, dont vous vous êtes d'ailleurs montré particulièrement digne, aux valeurs humanistes. C'est ce que dit le CCAF à Serge Sarkissian, dont vous vous êtes montré digne en ne permettant pas que la prise d'otage du 17 juillet se termine pour ces auteurs dans un bain de sang. Or, on sait que si la prise d'otage ne s'est pas terminée dans un bain de sang, c'est par la volonté des Saskatchewan et absolument pas de la volonté du président Sarkissian. Et juste un mot pour terminer, c'est sur l'instrumentalisation du cas d'Alek Henikomichian. Eh bien, le CCAF demande en échange de ses bons services, devant sa libération, en échange de ses bons services, tout en le désolidarisant de ses compagnons et des Arméniens d'Arménie, parce qu'il insiste bien, le CCAF, que c'est un Arménien de diaspora. Il n'est pas sûr que cette initiative sera du goût d'Alek Henikomichian. Et puis il ajoute que cette libération pourrait être assortie au besoin d'un contrôle judiciaire. Oui, c'est le CCAF qui suggère un contrôle judiciaire pour Alek. Voilà, moi j'en ai terminé. Ուրեմն, ինչպես հասկացաք, երևի Ալեք Ենիկոմշյանին առանձնացնելով բոլոր մնացած քաղբանտարկյալների խմբից պահանջում են կամ խնդրում են նրան ազատել ձերբակալությունից իր հաշմանդամությունը նկատի ունենալով եւ շարունակում են. Թուրքից եկած այս հային նկատի ունենք Ալեք Ենիկոմշյանին ձերբակալությունից ազատելը կապացուցի Հայաստանի մարդասիրական արժեքներով առաջնորդվելու փաստը, որ դուք ցուցաբերեցիք որպես այդ մարդասիրական արժեքները կրող հուլիս 17-ի պատանդներին ազատելիս ազնահեղություն չսարքելու ձեր որոշումով։ Այսինքն ոչ թե Սասնաճռերը շնորհիվ չեղավ այդ ազնահեղությունը, այլ Սերժ Սարգսյանի ոստիկանները ուրեմն դա բացառեցին։ Չանդրադառնալով այդ հանգամանքին, ուրեմն այսպիսով սրանք նախ եւ առաջ սոսկալի խտրականություն են դնում նույնիսկ Լիլիանը ասաց Թուրքից եկածի, բայց Ժիրայր Սեֆիլյանն էլ է Թուրքից գնացել, նույնիսկ նրա եւ Ալեք Ենիկոմշյանի մեջ են խտրականություն դնում, որովհետեւ Ժիրայր Սեֆիլյանը վերջին հաշվով առաջինն էր, որ բացահայտեց այն հանգամանքը, որ Սերժ Սարգսյանը, Ալիևը եւ Պուտինը միացյալ ուժերով են որոշել ապրիլյան պատերազմի սկիզբը, հետո բացահայտեց, որ այդտեղ ուրեմն եղել է հրահանգ հայկական կողմին, Սերժ Սարգսյանը հրահանգել է չկրակել, դա ևս Ժիրայր Սեֆիլյանի բացահայտումն էր, հետո բացահայտեց Ժիրայրը, թե ըստ էության զենքը, զինամթերքը, որով հայկական բանակը պիտի կռվեր, այնուամենայնիվ սոսկալի հին է եւ ինքը Սարգսյանը խոստովանեց, որ 80-ականների զենք է, ուրեմն այս բացահայտումների եւ Ժիրայրը պատրաստ էր գնալ եւ վերադարձնել վեճ բերել մեր կորցրած տարածքները, այսինքն այն տարածքները, որ Սարգսյանը պատրաստվում է վերադարձնել ռուսներին եւ ազերիներին, այս ամենի պատճառով Ժիրայրը ձերբակալված է։ Ուրեմն Ժիրայրի անունը չեն հիշում, թեև նա էլ Սփյուռքի մի հայ մարդ է, որ գնացել էր երկիրը ազատագրելու դեռևս 90-ականներից։ Շարունակում եմ նամակը։ Պարոն նախագահ, խնդրում ենք մեր խորին հարգանքը Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող համանախագահներ, ես այստեղ ինչ-որ սխալ բան եմ արել, ներողություն եմ խնդրում, այստեղ մի հատված կա, որտեղ իրենք խոսում են այն մասին, որ Սերժ Սարգսյանը սոսկալի վստահության քվե ունի, բարձր է նրա ուրեմն նրա նկատմամբ ժողովրդի վստահությունը եւ բնականաբար նաեւ Սփյուռքի մեջ է տեսնված վստահելի մարդ է։ Վերջում ուրեմն հարգանքի կերպով, հարգալից կերպով հույս են հայտնում, որ
ուրեմն նկատի ունենալով Սերժ Սարգսյանի հայրենասիրությունը, սա բառացի է գրված, նամակի մեջ, նկատի ունենալով Սերժ Սարգսյանի հայրենասիրությունը, իրենք ուրեմն մնում են իր խորին ծառան, խոնածառան եւ պատրաստ են միշտ իրենց աջակցությունը տրամադրել Հայաստանի իշխանություններին։ Ես ստորագրություններ Ֆրանկ Մուրադ Փափազյան, Արադ Հորանյան եւ Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների կենտրոնական գրասենյակ։ Ամոթ, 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 ամոթ։ Խնդրում եմ այդ բոլորը որ իմասը գնացին արդեն, բայց մանանք որոնք ունեն Այգենեկոմիշյանը ես եմ այդ տուղթով ու կան կամերային արջեր և կսեն բոլորը նույն բանը ես Սասնա ձուր եմ Սերժ Սարգսյանը աղապեգիչը դու ես ամեն մարդ ես խոսքը պետք եսեք ես Սասնա ձուր եմ Սերժ Սարգսյանը աղապեգիչը դու ես